անցնող շաբաթվա մարզային անցուդարձի հանրագումարով եթերում լորու մարզպետարանի տեղեկատվության ու հասարակայնության հետ կապերի բաժնի մարզպետարանի ժամհաղորդումն է, բարև ձեզ։ Նոյեմբերի 15-ին լորու մարզպետ Արթուր Ալբանդյանն ընդունել է Հայաստանի Հանրապետությունում Եվրոպական պատվիրակության ղեկավար դեսպան Տրայան Հիստեային։ Դեսպան շնորհակալություն հայտնելով հյուրընկալության համար ասել է, որ խախտելով տարածաշրջանային այցերի շրջանակներում հանդիպումներն անպայման մայրաքաղաքից սկսելու կարծրատիպերը, որոշել են այս անգամ հանդիպումները սկսել լորու մարզից։ Դեսպանը խոստովանելով, որ մաքսային միությանը և միասնական տնտեսական տարածքին միանալու մասին Հայաստանի Հանրապետության ղեկավարության հայտարարությունը թեև գոհունակությամբ չի ընդունվել, Արևմուտքի կողմից և Եվրամիություն Հայաստանի Հանրապետություն առևտրամաքսային որևէ համագործակցություն անհամատեղելի է Հայաստանի նոր կարգավիճակի պատճառով, այնուհանդերձ իրենք շարունակելու են ջանքերը Հայաստանում ժողովրդավարության ամրապնդման, կոռուպցիայի դեմ պայքարի, մարդու իրավունքների պաշտպանության, տնտեսական լծակների խթանման և այլ հարցերում։ Դեսպանը ցանկություն հայտնեց լսելու Արթուրն Ալբանդյանի տեսակետը Հայաստանի Հանրապետության մաքսային միությանն անդամակցելու խնդրի վերաբերյալ, որինի պատասխան մարզպետը նշել է, որ այս առումով միանշանակ համակարծիք է Հանրապետության ղեկավարության գործելակերպին և այդ միությանն անդամակցությունն ունի տարածաշրջանային շահերի խորն ու ավանդական արմատներ։ Նման համագործակցությունը ելնում է Ռուսաստանի հետ դարավոր բարեկամության ու համագործակցության գործընկերային համատեղելիությունից և ինչու՞ չէ տարածաշրջանային աշխարհաքաղաքական ռիսկերի պայմաններում Հայաստանի պաշտպանունակության երաշխավորման շահերից։ Հանդիպման ընթացքում լորու մարզպետն ու պատվավոր հյուրը քննարկել են մի շարք այլ հարցեր, խոսել համագործակցության հնարավոր եզրեր գտնելու մասին։ Շարունակում ենք թողարկումը։ Անցած շաբաթ Վանաձորի Օրյան Գրիգորյան կենտրոնում լորու մարզպետարանի նախաձեռնությամբ տեղի ունեցել մարզի սոցիալական աշխատողների պարգևատրման արարողություն։ Ներկա են եղել լորու մարզպետ Արթուրն Ալբանդյանը, լորու մարզպետարանի աշխատակազմի ղեկավար Աշոտ Մանուկյանը, առողջապահության և սոցիալական ապահովության վարչության պետ Սամվել Լամբարյանը, ընտանիքի, կանանց և երեխաների իրավունքների պաշտպանության բաժնի պետը, մարզպետարանի այլ աշխատակիցներ, սոցիալական ոլորտում գործունեություն ծավալող պետական կառույցների ու հասարակական կազմակերպությունների ներկայացուցիչներ մանկավարժներ։ Սոցիալական ոլորտի աշխատակիցների հետ նման ձևաչափով մարզի ղեկավարն առաջին անգամ է հանդիպել և խոստացել է այն դարձնել պարբերական։ Խոսքը մարզպետ Արթուրն Ալբանդյանինն է, քաղաքակրթություն ունեցող և մշակույթ դավանող յուրաքանչյուր հասարակություն և պետություն իր կարևորագույն խնդիրն է համարում ծավալելու անհատի հասարակական վիճակի բարելավման, նրա առջև ծառացած սոցիալական հիմնախնդիրների լուծման աջակցող գործունեություն, նպատակ ունենալով կատարելագործելու հասարակական կյանքի հոգևոր և նյութական արժեքները։ Հպարտանում ենք, որ անհատի ընտանիքի նկատմամբ հոգատարությունն ու մարդասիրական գործառույթները հայ ժողովրդի համար պատմական արժեքներ են, սակայն այդ հպարտությունը սոսկ արձանագրային արժեքի կվերածվի, եթե այդ գործառույթները շարունակական չլինեն և ըստ ամենայնի հաշվի չառնվեն բոլոր այն պայմաններն ու մարտահրավերները, որոնք կան մարզում, որոնց հիմնախնդիրների լուծմանն են կոչված սոցիալական ծառայությունները, նշեց մարզի ղեկավարը։ Այսօր ոլորտում ուրախալին այն է, որ լորու մարզի սոցիալ-տնտեսական զարգացման 2010-2013 թվականների ծրագրով նախատեսված միջոցառումները կյանքի են կոչվում հաջողությամբ և սահմանված ժամկետներով։ Ոլորտի նվիրյալներին շնորհավորել է մասնագիտական տոնի կապակցությամբ, նաև շնորհակալություն է օգտակար գործունեության համար։ Երբ որ մարդու աշխատանքը գնահատում ես, ինչ որտեղ ինքը այդ գնահատականից ավելի է պարտավորվում, և եթե զգացիք, ելույթի մեջ ոչ միայն շնորհավորական խոսքեր էին, այլ նաև ապագայում մեր անելիքների մասին մենք խոսեցինք։ Մարզպետի խոսքից հետո հանգամանալի զեկույցով հանդես եկավ լորու մարզպետարանի առողջապահության և սոցիալական ապահովության վարչության սոցիալական բաժնի պետ Վալերի Ջաղինյանը։ Նա մասնավորապես նշեց, որ անցյալ տարի տեղեկատվական շտեմարանների թարմացման արդյունքում փաստագրվել է նպաստի իրավունք ունեցող 15,508 ընտանիք, նրանց թվում նոր նպաստառու են դարձել 4,827-ը։ Այդ ընտանիքներին վճարվել է ավելի քան 5.5 միլիարդ դրամ ընտանեկան նպաստ, 3,000-ից ավել նորածինների համար շուրջ 154,931 երեխայի խնամքի համար շուրջ 253 միլիոն, նպաստառու ընտանիքի առաջին դասարան հաճախող 1,295 երեխայի համար միանվակ ավելի քան 32 միլիոն դրամ և այլն։ Ապա սոցիալական ոլորտում իրականացված ծրագրերին և համակարգում առկա խնդիրներին անդրադարձավ նաև Թումանյանի սոցիալական ծառայությունների տարածքային գործակալության պետ Արմեն Գևորքյանը։ Նարեկ Սարգսյանն էլ ներկայացրեց ինտեգրված սոցիալական ծառայությունների համակարգի ներդրման անհրաժեշտությունը։ Պաշտոնական խոսքից ու զեկույցներից հետո ամենակարևորը մարզպետի շնորհակալագրերին են արժանանում ոլորտի մի շարք աշխատակիցներ։ Իհարկե գնահատվածեմ զգում սոցիալական աշխատողի ինստիտուտի կայացման գործում շատ կարևոր է
իշխանական մարմինների մասնավորապես մարզպետարանի դեմս Արթուրն Ալբանդյանի գնահատականը։ Սոցիալական ոլորտի աշխատողների օրվան նվիրված միջոցառումը ավարտվեց Օրան Գրիգորյան կենտրոնի եւ հայկական Կարիտասի սաների գեղարվեստական կատարումներով։ Սարգիս Գոքորյան, Արմեն Շահբազյան, մարզպետարանի ժամ։ Նոյեմբերի 23-ին ժամը 10-ից Վանաձորի Շառլ Ազնավուրի անվան մշակույթի պալատում կմեկնարկի մարաթոն դրամահավաք 2013-ը, որը կշարունակվի մինչև ժամը 17-ը։ Հայաստան համահայկական հիմնադրամի Վարդենիս Մարտակերտ ավտոմայրուղու կառուցման ծրագրի իրականացման նպատակով կատարվող նվիրատվությունները լորեցիները կարող են կատարել շատ շուտով Շառլ Ազնավուրի անվան մշակույթի պալատում։ Հատկանշական է, որ այս մարաթոնը դասական իմաստով աշխարհում կազմակերպվում է միայն 3 քաղաքներում՝ Փարիզում, Լոս Անջելեսում և Վանաձորում, ողջ լոռու մարզի ընդգրկումով։ Անգնահատելի է մարաթոնի նշանակությունը ինչպես Հայաստանի Հանրապետության, այնպես էլ Լեռնային Ղարաբաղի Հանրապետության համար, տնտեսական, քաղաքական ու ռազմավարական տեսանկյունից, կարծում են կազմակերպիչները։ Լոռու մարզպետը կոչ է անում լոռեցիներին ակտիվ մասնակցություն ցուցաբերել։ Կոչ եմ անում բոլոր մեր մարզում գործող գործարարներին, բոլոր պաշտոնյաներին, բոլոր բնակչությանը, որպեսզի իրենք իրենց փոքրիկ լուման ունենան եւ մասնակցեն հիմնադրամին, որովհետեւ այդ ճանապարհը, որ պետք է կառուցվի 2014 թվականին, յուրաքանչյուր հայի ներդրումը կլինի եւ մեզ համար կենսական նշանակություն ունեցող ճանապարհի մասին է խոսքը։ Ես վստահ եմ, որ մինչպես նախորդ տարիներին, այնպես էլ այս տարվա մարաթոնին ակտիվ մասնակցություն կունենան յուրաքանչյուր լոռու մարզի բնակիչ։ Կազմակերպիչները նաև տեսահոլովակ են պատրաստել կոչ անելով հայ հանրությանն ակտիվ մասնակցել դրամահավաք մարաթոնին։ 1998-ին ավարտվեց Գորի Ստեփանակերտ մայրուղու շինարարություն համայն հայության եւ անձամբ քո նվիրատվությամբ։ 15 տարի այս ճանապարհով անցնում է յուրաքանչյուր ոք, որն Արցախ է այցելում։ Լինի գյուղացի, քաղաքացի, զբոսաշրջիկ, գործարար կամ զինվոր, այս ճանապարհով է անցնում նաև օտարերկրացի պաշտոնյան, որը որոնում է Ղարաբաղյան հակամարտության խաղաղ լուծման բանաձևը։ Նա տեսնում է այս պաստառները, որոնց վրա գրված է այս ճանապարհը կառուցվել է համայն հայության մասնակցությամբ։ Անցնում, նայում, կարդում եւ հասկանում է, որ Ղարաբաղը մեր է, իմն է, քոնն է, յուրաքանչյուր հայինն է։ Ապահովենք Հայաստանի խաղաղությունը, կառուցենք Վարդենիս Մարտակերտ մայրուղին, կառուցենք ազգովի, ես, դու, մենք։ Ուղարկեք ձեր անուն ազգանունը 7733 կարճամարին կամ պարզապես զանգարեք 09008000 և կնվիրաբերեք 500 դրամ։ Եթերում մարզպետանի ժամն է, շարունակում ենք թողարկումը։ Նախորդ մեր թողարկման ընթացքում խոսել ենք հաշմանդամություն ունեցող անձանց հարցերով զբաղվող լոռու մարզային հանձնաժողովի հրավիրած ընդլայնված նիստի մասին և խոստացել հատուկ անդրադառնալ հաշմանդամություն ունեցող անձանց հիմնախնդիրներին և դրանք լուծելու ուղղությամբ տարվող աշխատանքներին։ Խոստացված տեսանյութը ներկայացնում է Սարգիս Գոքորյանը։ Հաշմանդամություն ունեցող անձանց համար մատչելի միջավայրի ստեղծումը միայն թե քարտակների տեղադրումը չէ, կարծում է Լոռու մարզպետարանի աշխատակազմի առողջապահության եւ սոցիալական ապահովության վարչության սոցիալական ապահովության բաժնի պետ, հաշմանդամություն ունեցող անձանց հիմնարձերով զբաղվող Լոռու մարզային հանձնաժողովի քարտուղար Վալերի Ջաղինյանը։ Մատչելի միջավայրը միայն տվյալ շենքը մտնելը չէ, ինչպես վերջին անգամ նաեւ Լոռու մարզպետը նշեց, միայն շենքը մտնում են որևէ կառույց, այսինքն շենք ու արդեն առաջարկի չգիտեն ուր գնան, այսինքն դա չի միջավայրը նաև դրսի փողոցում նաև մաչելիությունն է։ Հաջորդ կարևոր հարցը կրթություն ստանալու և զբաղվածություն ունենալու խնդիրն է, որը ևս օրակարգային է։ Նիստի ժամանակ հաստատված ծրագրերը կյանքի կկոչվեն առաջիկայում հաշմանդամություն ունեցող անձանց հիմնարձերով զբաղվող Լոռու մարզային հանձնաժողովը, ղեկավարությամբ մարզպետ Արթուրն Ալբանդյանի ամենօրյա ուշադրության կենտրոնում է պահում հաշմանդամություն ունեցող անձանց խնդիրները։ Վերջիններիս խնդիրների լուծման ուղղությամբ տարվող աշխատանքներում մեծ ու անգնահատելի ներդրում ունեն նաև հասարակական կազմակերպությունները, որոնց իրականացրած ծրագրերի շրջանակներում ապահովվում է ժամանց լուծվում են սոցիալական եւ այլ խնդիրներ։ Սարգիս Գոքորյան, Արմեն Շահբազյան, մարզպետարանի ժամ։ Հայաստանի պետական ճարտարագիտական համալսարանի Վանաձորի մասնաճյուղը լուծարելու եւ Վանաձորի մանկավարժական ինստիտուտի հենքի վրա Վանաձորի պետական համալսարան հիմնելու կառավարության նոյեմբերի 14-ի որոշումը վրդովեցրել էր ճարտարագիտականի մասնաճյուղի ուսանողներին ու դասախոսներին։ Թեպետ տարիներ շարունակ այս մասին պարբերաբար խոսվել է, այնուամենայնիվ սույն որոշումն անակնկալ է եղել աշխատակիցների եւ ուսանողների համար։
Կառավարության նշված որոշմամբ իրականացվելու է երկու բուհերի գույքի վերաբաշխում։ Ճարտարագիտականի ուսանողներն ու աշխատողները բողոքի երթ են անցկացրել դեպի Լոռու մարզպետարան։ Մարզպետն ընդունել է բողոքի երթի մասնակիցների ներկայացուցիչներին։ Եթերում մարզպետանի ժամն է, շարունակում ենք թողարկումը։ Կրկին պարգևատրումներ մարզպետի կողմից, Մարտունիում արձագանք բժշկական ստորաբաժանումներ, Հայաստանում ապակենտրոնացված արձագանքման կարողությունների հզորացում ծրագրի շրջանակներում ստեղծված բժշկական ստորաբաժանումների միջև անցկացվել է ավարտական միջոցառում։ Շվեյցարիայի զարգացման և համագործակցության գործակալության և Հայաստանի արտակարգ իրավիճակների նախարարության հետ համատեղ իրականացվող ծրագրի ընթացքում անցկացվել են միջգերատեսչական փրկարարական վարժանքներ։ Լոռու մարզի թիմը զբաղեցրել է երկրորդ հորիզոնականը։ Ուսումնավարժանքներին մասնակցած բուժաշխատողներին այս շաբաթ պարգևատրել է Լոռու մարզպետ Արթուրն Ալբանդյանը։ Օրեր առաջ էր Գեղարքունիքի մարզում, այլ մարզերի խմբերի հետ ուսումնավարժանքներ էին իրականացնում նաև Լոռեցի մասնագետները։ Արտակարգ իրավիճակների նախարարության աշխատակիցների և բժիշկների մասնակցությամբ անցկացվող ուսումնավարժանքը ուներ հետևյալ նպատակը՝ նպաստել, որ աստված մի առասցե, եթե արտակարգ դեպքեր գրանցվեն, նշված մասնագիտությունների տեր մարդիկ կարողանան համատեղ ջանքերով պայքարել մարդկային կյանքեր փրկելու համար։ 88-ի երկրաշարժը յուրաքանչյուր հայի առջև դրեց աղետներին պատրաստ լինելու անհրաժեշտությունը և առավել քան պարտավորեցրեց այն կառույցների ներկայացումը ցուցիչներին, ովքեր այս կամ այն դեպքում օգնության են հասնում։ Այս ամենի խորին գիտակցությամբ ուսումնավարժանքից օրեր անց Լոռու մարզպետարանի նիստերի դահլիճում են այն բուժաշխատողները, ովքեր խիզախեցին անցնել պայմանական դժվարությունների միջով իրական դեպքերին արագարձականքելու հմտություններին տիրապետելու նպատակով։ Վերջիններիս անձամբ Լոռու մարզպետն է հրավիրել պատվոգրեր հանձնելու համար։ Հաղթող ճանաչվել է Լոռու մարզում Վանաձորի և Սպիտակի թիմը և Գեղարքունիքի մարզում երկու թիմեր և Վանաձորի թիմը մասնակցել է եզրափակիչ ուսումնավարժություններին, փայլուն հանդես է եկել։ Պարգևատրվողները ուրախ են, նշում են, որ իրենց գործը ամենևին էլ չեն կատարում այս կամ այն հարթակում հերոսանալու համար, բայց ցանկալի են նաև ուշադրության արժանանալը։ Ի պատասխան նշվածի մարզի ղեկավար ավելացնում է, որ պարգևատրում են նախ և առաջ ավելի պարտավորեցնելու համար, պետք է ծայրահեղ բարձր մակարդակի վրա մնա բուժաշխատողի ու փրկարարի գործի կարևորության գիտակցումը։ Շատ ոգևորված եմ, բարի չեմ գտնում։ Այս խրախուսանքը, ոգևորությունը, շնորհակալությունը և շնորհակալագիրը մեծ պատիվ է մեզ համար։ Բնական է, որ ցանկացած ուշադրություն, ցանկացած պարգև ավելի պարտավորեցնում է։ Մենք այս ամենին մասնակցել ենք, այս ամենին արել ենք ոչ պարգևի համար, այլ որտեղ գործը պետք է արվի, եւ դա շատ պատասխանատու եւ շատ պետական գործը։ Իսկ երբ արդեն գնահատում ենք ու աշխատանքը, հետնել պարգևատրում են, իհարկե պարտավորեցնողը։ Հանդիպման վերջում մարզի ղեկավարը հորդորում է չսրտնեղել առաջին տեղը չգրավելու համար, երկրորդ տեղն էլ ձեռք բերում է, ավելացնում են Ալբանդյանը, բայց ավելիին ձգտելու մղումը պետք է միշտ առաջնային լինի։ Սարգիս Գոքորյան, Արմեն Շահբազյան, Մարզպետարանի ժամ։ Անցած շաբաթ Հայաստանի ազգային ագրարային համալսարանի Վանաձորի մասնաճյուղում միանգամից երկու լաբորատորիա է բացվել հագեցած ժամանակակից տեխնոլոգիաներով։ Ներկա են եղել Լոռու մարզպետ Արթուրն Ալբանդյանը, գուգարած թեմի առաջնորդը, համալսարանի ռեկտորը, մարզպետի խորհրդականը և Լոռու մարզպետանի կրթության վարչության պետը։ Կրթօջախի հյուրերի թվում էր նաև մեր նկարահանող խումբը։ Հայաստանի ազգային ագրարային համալսարանի Վանաձորի մասնաճյուղում Լոռու մարզպետն ու ագրարային համալսարանի ռեկտորը կտրում են անասնաբուժասանիտարական փորձաքննության և սննդի անվտանգության լաբորատորիայի բացման կարմիր ժապավենը։ Այս իրադարձությանը այստեղ շատ են սպասել թե ուսանողները, թե պրոֆեսորադասախոսական կազմը։ Այս լսարանում այսուհետ շնորհիվ նորագույն տեխնոլոգիաների հնարավոր կլինի ավելին իմանալ երշիկի, կաթի կամ ասենք մեղրի մասին, ընդ որում շատ կարճ ժամանակում, որը թույլ կտա պարզել, որ մթերքն է անվտանգ, որը վտանգավոր։ Պատվավոր հյուրերը կտրում են նաև ավտոմոբիլների և տրակտորների լաբորատորիայի կարմիր ժապավենը, որը ևս կահավորված է այնպես, որ բավարարի այսօրվա ուսումնական ծրագրի պահանջները։ Նոր լաբորատորիաները շատ ավելի մեծ հնարավորություններ կտան ուսանողներին, սա էլ հենց զարգացման ու առաջընթացի գլխավոր նպատակն է՝ որակյալ ուսում ապահովելն ու դրանով պայմանավորված որակյալ մասնագետներ թողարկելը առաջնային նպատակ է։ Այս ուղղությամբ աշխատանքները շարունակվելու են, վստահեցնում է մասնաճյուղի տնօրենը։ Այսուհետև ևս մենք նոր լաբորատորիա ենք նախատեսել, որպեսզի այդ լաբորատորիաներ նորից ստեղծենք, և հույսով եմ, որ մայր բուհի ռեկտորատի անմիջական օգնությամբ մենք կարող ենք այդ ծրագրավորված լաբորատորիաները ևս ստեղծել
և ապահովել մեր մասնաճյուղի ուսումնական բազա։ Լաբորատորիայի դռները բաց են, հյուրերը պատրաստվում են շրջել կրթօջախում ծանոթանալու նպատակով տեղի ունեցած այլ փոփոխությունների եւս, մինչ այդ նաեւ օրհնության խոսք։ Տեսնելով այս շենքը իր կահավորանքով եւ զինվածությամբ, լաբորատոր զինվածությամբ, ուղղակի չեմ կարող հիացմունքս թաքցնել։ Լորու Մարսպետը հիշում է, ֆրանսիացիներ են հյուր եկել ու զարմացել տեսնելով կրթօջախը, ս Արթուր Նալբանդյանի խոսքով խոսում է այն մասին, որ այն իշ տեսակի մեջ մարզի համար չափազանց կարևոր է, ինչու ոչ նաև բացառիկ կառույց է։ Ագրարայինը պատրաստում է մասնագետներ, ովքեր հիմնականում աշխատանքի տեղավորվելու հետ կապված խնդիր չունեն, առաջարկվող մասնագիտությունները մեծ պահանջարկ ունեն։ Մարզում 113 համայնքներից 105-ը գյուղական համայնքներ են, և ինչպես գիտեք, կառավարությունը արդեն լուրջ ուշադրություն է դարձնում մարզերում գյուղատնտեսության զարգացմանը, այդ թվում նաև անասնապահության, և դրա համար ինստիտուտի այս մասնաճյուղի առկայությունը իրոք մեզ համար կարևոր է, մենք ունենք լուրջ մասնագետների կարիք։ Ագրարային ռեկտորը ուրախ է տեսնելով այս ամենը նրա խոսքով, սա պետք է նպաստի, որ դիմորդները տարեստարի շատանան, սակայն վատն այն է, որ շատ հաճախ մասնագիտություն ընտրող երիտասարդները չգիտեն, որ բացի հումանիտար մի քանի մասնագիտությունները կան նաև նման պահանջարկ ունեցողները։ Ռեկտորի խոսքով պետք է առաջիկայում այս հարցը լուծել։ Այն մտայնությունը, որ սովորել ավարտելուց հետո աշխատանք չի լինի, ունենալով բարձրագույն կրթության, պետք է ասեմ, որ այս մեր ագրոպարենային ոլորտում այդպես չէ։ Սարգիս Գոգորյան, Արտակ Բրուտյան, Մարզպետարանի ժամ։ Շարունակում ենք թողարկումը։ Այս տարի շամուտում ամենամեծ խնդիրը համարում են մսի իրացումը։ Գյուղում անասունների թվականակը կտրուկ ավելացել է, վաճառքի ենթակա անասունների թիվը մի քանի տասնյակի է հասնում, որ գյուղացիները պահել են աշնանը վաճառելու նպատակով։ Բազմաթիվ անասնատերեր անգամ հարախներում տեղ չունեն, և աշնան այս ցրտին անասուններին պահում են դրսում, մինչև իրացման հնարավորություն գտնելը։ Այս և տարածաշրջանային այլ նորությունների մասին մեր համայնքային նորությունների բաժնում։ Տարիներ առաջ Հայաստանի Հանրապետության գյուղատնտեսության նախարարության կողմից անասնապահության զարգացման նպատակով իրականացված արոտների բարելավում ծրագիրը տվել է իր օգուտը, անասունների թիվն ու կատնամթերքի արտադրությունն ավելացել է։ Բայց ինչպես իրացնել դրանք, եթե ավելացումը հանգեցրել է գների անկման, ու դեռ այդ պայմաններում անգամ դժվար է իրացնել թե միսը, թե կաթը։ Մերի Կոլոլյանը եղել Մոտկորի գյուղախմբում։ Շամուտում սա անասունների այն հավաքատեղին է, որտեղ գնորդները դիտում, ընտրում ու գնում են անասուններին։ Հիմա գնորդները քիչ են, ուստի շամուտեցիները ստիպված են անասուն վաճառելու և ձմռան կարիքները հոգալու համար դիմել ծանոթ մսավաճառներին։ Մի կերպ պահիլ տենք, որ բարի նոր տարուց հետո էլի տենանք հնարի դուրը չկա, էլի տեղներ ուզնեղանա, մի հատ էլի պտի խնդրեմ բարեգամիս, ասեմ արի մի հատ էլ մորթի տար հլա, տենանք ինչ ենք անեմ, որ կայնանք ալուր առնենք, որ կայնանք էդ մեզ ծախսերա անենք։ Անասունների վաճառքի խնդրով մտահոգ է նաև գյուղապետը, ասում է վերջին տարիների ընթացքում առաջին անգամ է, որ մսի իրացումը նման խնդիրներ է առաջացնում։ Ասենք գյուղում կարա մատնացույց անեմ մի 10 հոգի, մեզ նույնքա ստիպված այն կթուկովը կապը մեն, այն սուբամուբա դրանը թող, որ ասենք նրա հատքան վտանգա, որ չի ծրտարվելու կամ, թե չէ շատ մարդ կա, որ ասենք սորգում տեղ չունի, չի կամ իրա լրիվ անասունը կապի, ռալիզացիա էր մոմեն չունի, որ կայնա ռալիզացիան։ Գյուղացուն առաջարկվող մսի վաճարքի գինը միայն նվազում է, վերավաճառողները միայն այդ գինն են պատրաստ վճարել, գյուղացիներն էլ այլ ընտրանք չունենալով համաձայնում են, սակայն դժգոհում։ Ամբողջտային զբաղվում է, եթե զվազն վազմ կեր է տալի, ու գարեսը հասնում արդեն իրացման պահը չի իրացվում։ Կովը սորվ դրա 1100 դրամով են տանում, կամ խոշորի գինը, ծրեկները 2-ով տանեին, դարձեն 1-8, մի դարձեն 1-7, կարող եք ցել դառնա 1-6, չգիտեմ։ Սա ազդում է նաև հարկերի հավաքագրմանը, անասնապահությամբ զբաղվող գյուղում հարկեր հավաքագրվում են միայն աշնանը, երբ սկսվում է անասունների մորթը, հիմա ճիշտ այդ ժամանակաշրջանն է։ Մսի վաճառքի հետ կապված այս տարվա խնդիրը կապված է նաև անասունների գլխաքանակի կտրուկ ավելացման հետ։ Մսի գինը 2 տարի առաջ բարձրացավ մինչև 2500 դրամի, գյուղացիներն էլ ավելացրին անասնագլխաքանակը, հիմա այլ գինը նվազում է, հարուցելով գյուղացիների դժգոհությունը։ Շամուտի գյուղապետի խոսքով անհրաժեշտ է տարածաշրջանում մսամթերքի արտադրության հիմնում, այս դեպքում գյուղացիները միսը ստիպված չեն լինի տեղափոխել Վանաձոր կամ նույնիսկ Երևան, ինչի արդյունքում գյուղացիները կխուսափեն ավելորդ ծախսերից։ Արվան են, գարունքվան են դեսը, իր եկ անգամ մսի արժեք հապոխվի, բայց խանութը բացարձակ միսը նույն արժեքի մնացելա, էսա։ Իսկ են ժամանակ կարող ավելի լավնը լի, ավելի մի գինը լի, չգիտեմ,
ավելի կոնկրետ կլի։ Շամուտն այժմ ունի 700 գլուխ խոշոր եղջերավոր անասուն, նախորդ տարվա համեմատ անասնագլխականակն ավելացել է, սակայն առկա խնդիրները գյուղացուն հիասթափեցնում են, ամբողջ տարվա եկամուտը կախված է հենց անասունների վաճառքից։ Օրեկան ժամը-ժամ փոխվում է։ Նվազում է, ավելանում է, բազարի գինը գիտի, դե բազարի հետ է կախված, չէ, գիրովականի հետ, մերը գիրովականն է։ Գյուղացիների պարզ հաշվարկով ստացվում է, որ ակնկալվող եկամուտը գնային այս քաղաքականությամբ չնչին է, իսկ որոշ դեպքերում գյուղացիները 1-2 տարի առաջ հորթեր են գնել գիրացնելու և թանկ գնով վաճառելու համար, և ստացվում է, որ հիմա նվազ գնի պայմաններով միայն վճարված գինն են հետ բերելու։ Անցյալ տարի այս վաղ օրինակ խոտի մի տոննայի արժեքը մարդիկ 60 դրամով, 70 դրամով առել են։ Այդ անցյալ տարին իան հերթին այս տարին համի քիչ էժանա, որովհետև հլա հաշվում են, գալիս ամենակ նակերել է 100,000 դրամ փող, պաստոր են դրան էլ գումարում ենք նրա կերած կաթեն փոքր վաղտվանից, որ մենձացել է, կաթի արժեքն ենք ավելացնում, ոնց որ մենք այդ խոտի ու այն չարչարմունքը չեմ հաշվում, խոտի ու կաթի արժեքը ոնց որ միանգամից մտնի մեր ձեռը, իսկ այն օգուտի փայը չկա, նրանք ղասաբնին են օգուտանում, մտնում ամսավաճառների ձեռը։ Մի հարցում միայն գոհեն շամուտեցիները, խոտն այս տարի շատ է եղել և չվաճառված անասունները ձմռանը կերկ ունենան, թեպետ այստեղ էլ խնդիրն այն է, որ խոթնձի ժամանակ գյուղացին կուտակում է այնքան խոտ, որքան անասուն նախատեսում է պահել, իսկ իրացվելիք անասունների համար խոտ չի կուտակում, իսկ երբ պարզվում է, որ անասունները չեն վաճառվում, ստիպված ավելի թանգնով խոտ է գնում, ինչից կրկնակի վնաս է ստացվում։ Մերի Գոլոլյան, Արման Տիտարյան, Մարզպետարանի ժամ։ Մերի Գոլոլյանը եղել է նաև Լորուտ գյուղում, այնտեղ էլ նրան ներկայացրել են կաթի իրացման խնդիրները։ Հիշեցնենք, որ Լորուտը նույնպես ընդգրկված է գյուղատնտեսության նախարարության կողմից իրականացվող արոտների բարելավման ծրագրում, և որտեղ 3000 գլուխ խոշոր եղջերավոր անասուն կա և 3000 հեկտար էլ խոթարք ու արոտավայր։ Անասունների թիվը տարեց տարի մեծանում է, ասել է, թե մեծանում է նաև արտադրված անասնապահական մթերքների արտադրությունը։ Մարդիկ դժվարանում են իրենց ապրանքը շուկահանելու, քնորդներն են գալի, իրենց ուզած գինը թելադրում ժողովրդին, և եթե մի փոքր այդ հարցի մշակություն դարձվի և վերամշակման արտադրամաս ստեղծվի, ինձ թվում է ժողովրդը կշահագարգրվի և կունենա եկամուտ և անասնագլխականակը կավելացնի։ Լորուտեցիները կաթը մշակում են տնային պայմաններում, ասել է, թե առանց սանիտարահիգենիկ նորմերի պահպանման, դա բարդացնում է իրացումը, գյուղից կաթի տեղափոխում չի իրականացվում, համենայն դեպս մինչև հիմա ոչ մի կաթնամթերքի արտադրությամբ զբաղվող կազմակերպություն ցանկություն չի ունեցել այստեղից կաթ տեղափոխել կամ էլ գյուղում սառնարաններ տեղադրել, ինչպես արվում է շատ համայնքներում։ Նույն պատկերն է նաև ամառային արոտի շրջանում, երբ անասունները բարձրանում են յայլաներ։ Տեղում արտադրություն կազմակերպել է ավելի եկամտաբեր կլինի գյուղացու համար, ասում է գյուղապետը, իսկ եթե հնարավոր լինի արտադրված բանրատեսակները նաև փաթեթավորել և ապրանքային տեսքի բերել, այս դեպքում արդեն կշահեն գյուղացիները, բացի այդ արտադրվող քանակը թույլ կտա մտնել շուկա։ Մեծ ցեխով արտադրվելու դեպքում իհարկե ցելաֆորով պանիրն ավելի փակուր է, ավելի բարձր գին ունի, չնայած որ նույն պանիրն է, ու ինձ թվում է, բացի դա, որ ասենք ցելաֆորավորված է, քանակի դեպքում շուկա գտնելը հեշտ է։ Բնականաբար 50 կիլոյի կամ 100 կիլոյի համար չես գնա մեծ բանտատեսություններին, ասես մեր հետ համագործակցեք։ Համա այս միավորված կոպերատիվները, որ ստեղծվում են, ինձ թվում է կոգնի, որ կաթը համատեղ մշակվի, համատեղ շուկան գտնվի։ Այսօր Լորուտ գյուղում արտադրված պանիրը վաճառվում է 1100 դրամով։ Գյուղացիները այս գնով վաճառում են վերավաճառողներին, ովքեր քաղաքում փաթեթավորելուց հետո վաճառում են 1800-ից 2000 դրամով։ Անասնակերի խնդիր Լորուտում այս տարի չկա, արդեն 4000 տոննա անասնակեր են պահեստավորել։ Գյուղում խոշոր ֆերմերներ կան, սակայն շատ ֆերմերների համար երբեմն դժվար է անասնապահներ գտնել։ Այդինյանների ֆերմայում նման խնդիր չունեն, ընտանիքը մեծ է, ֆերմայում աշխատում են բոլորով։ Խորհրդային միության փլուզումից հետո գնել են գյուղի նախկին անասնագոմերը հիմնել իրենց տնտեսությունը, հիմա ֆերման ունի 50 գլուխ խոշոր եղջերավոր անասուն։ Օգնում են էլի այդ երեխեք, օգնում են ոնց որ մեծ մարդիկ, չարչարում ենք էլի, բայց ոչ մի տեղից օգնություն չկա էլի, անասունը պահում ենք, ռեալիզացիանելու համար շատ ենք չարչարվում էլի, ջրի գնով ենք էլի ծախամ։ Այդինյանները նույնպես տնային պայմաններում արտադրում են պանրի երկու տեսակներ, իրացումը կատարվում է Վանաձորի շուկայում։ Մեր ուզած գնով չենք կարում էլի, բազարում ոնց ծախման է, նրա կես գնի ենք տալի, 2000 դրամով բազարում պանիր վաճառվում, մենք 1000, ամենաշատը 1200 ենք տալի։
Խնդրի միակ լուծումը միայն կաթնամթերքի արտադրամաս կամ սառնարանային տնտեսության հիմնումն է, ու կաթնամթերքի կոլեկտիվ մշակումը կարծում են գյուղացիները։ Գյուղապետը փորձում է այս ուղղությամբ որոշակի քայլեր կատարել միջազգային կազմակերպությունների հետ համագործակցությամբ։ Մերի Կոլոլյան, Արման Տիտանյան, Մարսպետարանի ժամ։ Համայնքային մի քանի լուր, մեկ տեսաշարով։ Մոտկորի ենթաշրջանի Մարտկյուղում այս տարվա օգոստոսից սկսվել են դպրոցի շենքի հիմնանորոգման աշխատանքները, որի վերակառուցման համար պետական բյուջեից տրամադրվել է 365 միլիոն դրամ։ Առաջին փուլի ավարտման համար հատկացվել է 145 միլիոն դրամ և կավարտվի այս տարվա դեկտեմբերի 31-ին։ Շինարարական աշխատանքներն իրականացնում է ՈՒԿՌ շինընկերությունը։ Առաջին փուլում նախատեսվում է ավարտին հասցնել երկու նոր մասնաշենքերի կառուցումը։ Եղանակային պայմանների փոփոխության դեպքում աշխատանքները չեն դադարեցվի, այլ կշարունակվեն ներսում, ասում են շինարարները։ Շենքը հիմնովին վերակառուցվում է և բերվում 9 բալսեսմակայունության աստիճանի։ Կառուցվում են նաև երկու նոր մասնաշենքեր՝ հանդիսությունների սրահ և մարզադահլիճ, ինչպես նաև կաթսայատուն, քանի որ դպրոցն առանձին ջերուցման ցանց է ունենալու։ Աշխատանքներն ամբողջությամբ կավարտվեն 2014 թվականի դեկտեմբերին, ձեռք կբերվի նաև նոր գույք։ Մինչ այդ թե դպրոցականները և թե դպրոցի աշխատակազմը ստիպված են որոշ դժվարություններ հաղթահարել, ավելի հարմարավետ ու կահավորված պայմաններում դասանելու հեռանկարն օգնում է հարմարվել ներկայիս իրավիճակին, ասում է դպրոցի տնօրենը։ Ծաղկաշատ համայնքի բնակիչները խմելու ջուր ունենալու համար օրվա մեջ գոնե 2 անգամ ստիպված են լինում հասնել գյուղի աղբյուր։ Գյուղացիները թեև հարմարվել են աղբյուրներից օգտվելուն, սակայն ձմռանը գործը բարդանում է, քանի որ ջուրը հաճախ սառչում է։ Դեռևս 2012 թվականին սնունդ աշխատանքի դիմաց ծրագրի շրջանակներում գյուղում իրականացվել է 4 կիլոմետր երկարությամբ նոր ջրագծի կառուցում։ Սակայն կատարված աշխատանքները բավարար չեն և գյուղի ջրամատակարարման խնդիրը լուծելու համար գյուղապետարանում պատրաստվում են ևս 1 քայլ անել, ինչի համար ձեռք են բերել թաղամասերի ջրամատակարարման գծերի կառուցման անհրաժեշտ խողովակները։ Առաջիկայում կսկսվեն խողովակների անցկացման աշխատանքները, ինչը կավարտվի մինչև տարեվերջ։ Ջրագիծը ավարտվելա մինչև վերջնակետը հասել, այստեղ դրվել է բաժանարարը և բաժանարից ըստ թաղամասերի գնալու է և այնտեղից էլ ցանկացողներ կարող են միջև իրենց տները քաշել, օգտվել ջրից։ Վարդաբլուր գյուղի մշակույթի կենտրոնում արդեն 2 տարի գործում է պարի և նկարչական խմբակներ։ Գյուղն ունի նաև նախադպրոցական հաստատություն, որը գործում է անվճար։ Տարիներ առաջ երկրաշարժից հետո նախադպրոցական հաստատությունը գործել է տնակային պայմաններում։ Վարդաբլուրի մանկապարտեզը գործում է դպրոցի մասնաշենքերից մեկում, որն ապահոված է բնական գազով, նաև ջեռուցվում է։ Համայնքի բյուջեից մանկապարտեզի գործունեության համար տարեկան հատկացվում է 6 միլիոն դրամ։ Երբեք չի փակվել մանկապարտեզը, գործել է եւ գործում է ծերի։ Ֆինանսավորում է գյուղապետարանը, սնունդը, աշխատավարձ ու միշտ ծերի է եղել։ Բնականոն գործունեություն ապահովելու համար գյուղապետարանում փորձում են ապահովել հարկերի հավաքագրման բյուջեով նախատեսված ցուցանիշը։ Տարեկան նախատեսվում է 8 միլիոն դրամ, հավաքագրվում է 90%։ Դա նաև դրա շնորհիվ է, որ մանկապարտեզը կարողանում ենք պահենք, նաև պետությունը 100%-ով իր պարտավորությունը դոտացիայի կարգով կարողանում է ապահովում, ու պահում ենք մանկապարտեզը։ Ճիշտ է, դժվարությամբ, բայց պահում ենք։ Մանկապարտեզ հաճախում է 38 երեխա։ Դաստիարակը նշում է, որ դժվար է աշխատել տարբեր տարիքի երեխաների հետ, սակայն մանկապարտեզն ապահոված է անհրաժեշտ գույքով, խաղալիքներով և գրականությամբ։ Սա էլ օգնում է դաստիարակներին կազմակերպել կրթական ու ժամանցային պրոցեսը։ 2 դաստիարակով ենք աշխատում, աշխատում ենք օրվա ընթացքում մի ժամ միասին աշխատենք, նրանց համար մասնիկներ, ասենք տարաճանաչություն, գրաճանաչություն, այդ շրջանը կարողանում ենք էլի երեխեքին օգնենք, մեկը փոքրերն ենք զբաղացնում, մյուսը նախապատրաստական խմբի հետ աշխատում է։ Մինչև հիմա մանկապարտեզը մահճակալներ չուներ, երեխաները չէին քնում։ Մահճակալներ չլինելու պատճառով շատ ծնողներ երեխաներին տուն էին տանում մինչև ժամը 3-ը։ Մանկապարտեզին վերջերս աջակցություն է ցուցաբերել World Vision բարեկորցական կազմակերպությունը։ Հետո ծնողական միջոցներ ենք հավաքել, ամսական 300 դրամ ծնողները։ Առել են խաղալիքներ շատ, բայց հիմնականում World Vision-ը շատ ակնկալում, գյուղապետն է դուրս գրել գումար, գրենական պիտույքներ, ոչ մի բան տանի չենք ուզում, ամեն ինչ ունենք։ Մերի Կոլոլյան, Արման Տիտանյան, Մարսպետարանի ժամ։ Եվ վերջին անդրադարձը։ Շաբաթ օրը Վալեքս խմբի նախաձեռնությամբ հերթական հասարակական ծառատունքն էր 3-րդ բանակային կորպուսի զորամասերից մեկում և որը կրում էր կանաչ սահման անվանումը։ Մայրաքաղաքի 1 տասնյակ բուհերի և Լոռու մարզի շուրջ 90 երիտասարդներ զինվորական ծառայության մեջ գտնվող իրենց հասակակիցների հետ ծաղիկներ դրեցին ազատամարտի զոհերի հուսարձաններին, մասնակցեցին միասնական ծառատունքի, դիտեցին հետախուզական վաշտի զինավարժությունը ու կընտրեցին զինվորների կողմից կազմակերպված համերգը։
և օրվա վերջում էլ ընտրեցին նրանց այդ զինվորական ճաշարանում։ Արտասովոր օրվա մանրամասները տեսանյութում։ Ալավերդու շնողի թեղուտի երիտասարդներ Երևանյան տարբեր գուհերի ուսանողներ, թվով 100 հոգի մեկ օրի էքսկուրս կատարեցին դեպի Լոռի և Տավուշ։ Վալեքս խմբի ընկերությունների նախաձեռնածայցը ոչ միայն ճանաչողական էր, այլև բնապահպանական ու նաև հայրենասիրական։ Երիտասարդները նոյեմբերյանում գլուխ խոնարհեցին և ծաղիկներ դրեցին 1991 թվականին Թշնամու գնդակից զոհ գնացած հայ ոստիկանների հուշահամալիրի պատվանդանին։ Հայրենիքի հանդեպ սերը պետք է յուրաքանչյուր երիտասարդ դպրոցահասակ երեխա, նույնիսկ ես կասեի մանկապարտեզից սկսած, երեխայի մեջ դաստիարակային հայրենասիրություն։ Զոհված ոստիկանների հուշարձանից հետո ուսանողները եղան նոյեմբերյանի 3-րդ բանակային կորպուսի զորամասերից մեկում։ Այստեղ հայրենիքի հանդեպ իրենց պարտքն են կատարում իրենց հասակակիցները, որոնց հետ էլ ուսանողները մի ամբողջ օր անցկացրեցին, ապրեցին զինվորի հետ նրա առօրյայով։ Այցելության սկզբում ծաղիկներ դրվեցին զորամասի սրբավայր համարվող ազատամարտի զոհերի հուշաքարին և միասին մասնակցեցին ծառատունկի։ Հետաքրքիր էր նրանց հետ ծառատունկը։ Սպասում ենք էլի այսօրվան։ Անձամբ ինձ մեծ հաճույք է պարգևում ծառատունկի մասնակցելը և մանավանդ, որ դա կազմակերպում ասենց հետաքրքիր ձևով։ Սա Վալեքս խմբի ընկերությունների կողմից կազմակերպված 10-րդ հոբելյանական ծառատունկն է։ Մինչ այս տարբեր գուհերի ուսանողներ ծառատունկ են արել Հայաստանի տարբեր շրջաններում՝ Երևանում, Ղարաբաղում, Լոռիում, զինվորական տեղամասում առաջին ծառատունկն է։ Զինվորը, որը որ պաշտպանում է մեր սահմանը, անպայման կարիք ունի այն երիտասարդի հետ շփվելու, որը լինելու է ապագայում զինվոր։ Միջոցառումը կրում էր կանաչ սահման խորագիրը, շուրջ 300 տույատեսակի ծառեր և բարդիներ տնկվեցին զորամասի տարածքում և շրջակայքում։ Միջոցառման ձեռքբերումներից մեկը կարելի է համարել այն, որ տասնյակ բուհերի ուսանողներ, Ալավերդու, Թեղուտի, Շնողի, Լոռու այլ համայնքների երիտասարդության տասնյակ ներկայացուցիչներ այսօր եղան այս զորամասի զինվորների կողքին, ավելի բարձր պահեցին նրանց մարտական ոգին, մասնակցեցին զորամասի տարածքի կանաչապատման աշխատանքներին։ Սա զորամասի հետախուզական վաշտի զինավարժությունն է, ինչը հատկապես տպավորիչ էր այն տղաների համար, ովքեր դեռ չեն ծառայել բանակում։ Միշտ էի մտածում, որ անտեղի երկու տարի կյանքից գնում է ծառայությունը, բայց հասկանում եմ, որ սա էլ իրա շատ մեծ խորհուրդ ունի, հայրենիքն ես պաշտպանում ու կյանքի փորձն է, սա կյանքի քննությունն ես անցնում ստեղ։ Արտասովոր օրվա վարտին հյուրերը զինվորների հետ միասին ընտրեցին զինվորական ճաշարանում։ Ես կարծում եմ, որ դա շատ կարևոր է, հիմնականում նախազորակոչական այդ տարիքում գտնվող երիտասարդների համար, որ շատ կարևոր է, որպեսզի տեսնեն, տպավորվեն, այլ ոչ թե այդ փողոցական ինչ-որ խորհուրդներ, բաներ լսելով մեկն է զորակոչվեն զինված ուժեր, ու չգիտեմ, արդեն նախատրամադրվածություն կա ինչ-որ սխալ քայլելու։ Իսկ այս ամենը տեսնելուց կարծում եմ, որ արդեն ինքը վստահ ու ուղիղա քայլում ես ճանապարով։ Զինվորական ընթրիքին նախորդել է շրջայց զորամասի տարածքում, որտեղ հյուրերը ծանոթացան զինվորների կեցության պայմաններին։ Հագեցած օրվա ծրագրով զինվորական ակումբում տեղի ունեցավ հանդիսույթ, որտեղ ողջույնի խոսքով հանդես եկավ զորամասի անձնակազմի գծով փոխհրամանատարը, այնուհետև ելույթ ունեցավ նաև Թեղուտ ընկերության երկարատև և կայուն զարգացման գծով փոխտնօրեն Արտաշես Փոշյանը։ Այնուհետև հյուրերի պատվին տրվեց ճոխ համերգ զինվորների մասնակցությամբ, որոնց կատարողականը չէր զիջում պրոֆեսիոնալ կատարողներին, իսկ Վալեքս խումբն էլ ձեռուն այն չէր եկել և զորամասի ակումբին նվիրեց ձայնային սարքավորումների համալիր և գրքեր գրադարանին։ Սա մեր վերջին տեղեկատվություններ, ես տեսրագրեշտ եմ տալիս և մաղթում ամենայն բարիք։Չկարողանալով գրանցել հարկերի հավաքագրման բարձր տոկոս, համայնքապետարանները ի վիճակի չեն լիարժեքորեն կատարել իրենց պաշտականությունները։
արդյունքում չվճարելով հարկերը, հարկատուները կորցնում են ավելի շատ։ Պատկերը կլինի հակառակը, եթե վճարեք գույքահարկը և հողի հարկը։ Վճարելով հարկերը, դուք տալիս եք ձեր երեխաներին հետաքրքիր և գունեղ մանկություն ունենալու հնարավորություն։